Ադրբեջանի զինված ուժերն այս տարի արդեն երկրորդ անգամ են հարձակվում Սահմանամերձ տեղ համայնքի վրա։ Առաջինը ապրիլի 11-ն էր, որի պատճառով 4 հայ զին ցարայող զոհվեց։ Սադրանքը կրկնվեց 2 ամիս անց, Բարեբախտաբար առանձ զոհերի։ Ձեռագիրը նույնն է։ Ադրբեջանցիները ներթափанցում են, են, են Հայաստանի հանրապետության տարածք դիրքավորվում եւ սկսում ինժեներական աշխատանքներ իրականացնել։ Այս երկու հարչակումների արդյունքում Ադրբեջանը օկուպացրել է Տեխամանքի արդեն մշակված 102 հեկտար հողատարածք։ Հողեր ունեք, որ մնացել են ադրբեջանական դիրք։ Հենց լայ մեկ իմնը։ Ոն երեում, այն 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 այս ծովտը։ Ոն երե տեսնում եք, են խրամատները տեսնում եք։ Նամը սեփական հողերումա թուրքը նստած։ Հենա ի լույս մայ փոփոկի ցարի առանց նայեք մեր գյուղի տեր գյուղի հողերը турքին տալով ինձ ինձ ուզում ես միլիոնն է তো իմ ինձ սապը ասենք միլիարդն է ընդվել բաց ինձ հայերենիք ցունեմ ինձ հող ցունեմ Ադրբեջանի բռնազավթած 102 հեկտար ցանկատարածությունները Տեղամանքի 61 ընտանիքի ապրոստի միակ միջոցն էին։ Այս ընտանիքները վարել, ցանել էին դաշտերը, սակայն չհասցրեցին βέρքը ստանալ։ Պետությունը պարտավորվել է հատուցել ոչ միայն βέρքի, այլև ինչ-այտ կատարած գյուղատնտեսական աշխատանքների ծախսերի համար։ Ընդհանուր գումարը շուկայական գներով հաշվել ենք հաշվարկել ուրեմն 1 հեկտարի գինը 1 միլիոն դրամ, իսկ առած ծախսերի գինը ঙ্গার বাজার դրան։ Այսօր գյուղացիները 90-99% sense ասեմ հողն են ուզում։ Մենք պատրաստակամ ենք հողերը հետ վերցնելու, բայց չեմ կարող ասեմ, որ դեռ տեսնում եք այսօր Հայաստանը բռնելա, ուրեմն խաղաղության ճամփեն բաց ադրբեջանցիները այս տրանսից օգտում են։ 3 հեկտարը ինձ իրան ձեռնա։ Իսկ պետությունը փոխհատուցումա տալու օկտվելու է, թե չէ։ Մեքեն թողի շատ ծորենեիք վերցնի։ Մոտ մի 10-15 տոննա ծորենեիք լավ վերցնում։ Պաշտորեն պետության հատկացված գումարը ծես չի բավական։ Չի բավական, ասում չէ։ Տեղի ըկավարն ասում է, որ մարտիկ համայնքից եռանում են նախ եւ առաջ աշխատատեղերի բացակայության պատճառով։ Արոտավայրեր չկան, անասնապահությամբ զբաղվելը դարձել է մեծ խնդիր։ 50% կրճատվել է այն։ Արտագախտը հիմնական խնացախ էս խոզնավար վաղատուրը է թե վրա է, որտեղ աշխատեղ չկա։ Ես ներկայացրել եմ այս վերջին մարսպիտայի ժամանակ, գոնե մի և կառավարությանն են ներգրավել։ Չնայած սահմանային լարվացության տեղ համայնքի սահմանամերձ 7 գյուղերում նկատելի է շինարական Երուսերը։ Տեղ գյուղի փոխրիկները նորակառույց խաղահարապարակ ունեն։ Հังգստի նման գոտին կառուցում նաև քարաշենում, իսկ կորնիզորում ամբողջովին փոխվում է ворокման ներքին ցանցը։